Հարգելի պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, արտակարգ դրության պայմաններում իմ հարցադրումները ևս կվերաբերեն կառավարության հակաճգնաժամային միջոցառումներին։ Ըստ հայտարարված ծրագրի, շուրջ 80 միլիարդ դրամ նախատեսվում է զարգացման ծրագրերին աջակցելու համար, շուրջ 25 միլիարդ սոցիալական աջակցության և 25 միլիարդ ընթացիկ հակաճգնաժամային միջոցառումների։ Հարցերս մի քանիսն են։ Առաջինը, արդյոք կառավարությունը դիտարկել է համաճարակի տևողությունից կախված տնտեսական զարգացումների տարբեր սցենարներ, մասնավորապես 1 ամիս, 3 ամիս, 6 ամիս ժամկետով, աստված մի արածի ավելի երկար ժամկետի համար, և արդյոք մշակում է ռազմավարություններ այդ բոլոր սցենարների համար։ Ինչի եմ ես կարևորում սա, որովհետև ակնհայտ է, որ շատ կարճաժամկետ ծրագրերի պարագայում մենք շեշտադրումը դնում ենք այո զարգացման ծրագրերի վրա, որպեսզի վաղը ստագնացիա չունենանք։ Բայց եթե մենք դիտարկենք ավելի երկար սցենարներ ճգնաժամային, ապա այդ զարգացման ծրագրերը աստիճանաբար տեղերը սկսում են զիջել գոյատևման ծրագրերին։ Հետևաբար կառավարությունը պիտի ունենա ռազմավարություններ նաև այդպիսի իրավիճակներին դիմակայելու համար։ Եվ դրա շրջանակներում նույն հակաճգնաժամային ընթացիկ միջոցառումների մեջ հիմնականում առաջարկվում է միայն վարկ վերցնելը, այստեղ պետք է ուշադրություն հրավիրեմ, որ գոյատևման խնդիր լուծելու պարագայում վարկ ստանալու ուղղորդելը չի կարող շատ արդյունավետ լինել, հետևաբար, ինչպես փոխվարչապետը ասեց, կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր է այլ ուղակի աջակցության, գոյատևման խնդիր լուծող աջակցության մեխանիզմների առաջարկելը, որը դեռևս հրապարակված չի։ Մյուսը սոցիալական աջակցության մասով, այլ արտակնի աշխատանքի չգնացողները այսօր ոչ բոլորն են, որ ունեն գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորություն, ասենք շինարարը, վարպետը եւ այլն, նրանց դեպքում սոցիալական աջակցության ինչպիսի բաներ են նախատեսում, եւ վերջապես արտահանողների հարցը, որոնք արտարժութային ռիսկի եւ ռուսական ռուբլու արժեզերկման արդյունքում ծանր վիճակում են շատերը հայտնվել, արդյոք որոշակի աջակցություն կա նախատեսված նրանց համար այս ծրագրերի շրջանակներում։ Շնորհակալ եմ։ Նախ այնպես չի, որ մենք սոցիալական աջակցության ծրագրեր չունենք, եւ վաղը մենք 5 փաթեթ ենք ընդունելու, որտեղ նաեւ կա սոցիալական բաղադրիչ։ Եվ ընդհանուր առմամբ ուզում եմ ասել հետեւյալը, որ մենք այդ նախորդ հարցինի պատասխան, որ ասցի, գիտեք ինչ, այդ սոցիալական բանը, սոցիալական օգնությունների մասին խոսելը շատ հեշտ է եւ գահիթակղի չէ։ Բայց ես ուզում եմ ասել, որ այդ սոցիալական օգնությունների գաղափարախոսությունը ավերածություններ է արել մեր երկրում, որ մենք մինչև հիմա չենք կարողանում հաղթահարել։ Եվ մենք հիմնական մեսիջը մեր շարունակում է մնալ նույնը, որ այո, աջակցություն սոցիալական ֆորս մաժորային պայմաններում պետք է լինի, բայց մեր հիմնական ուղերձը պետք է լինի այն, որ սոցիալական բարդությունները պետք է հաղթահարել աշխատանքի միջոցով։ Հիմա աշխատանքի հնարավորությունները սահմանափակված են, բայց մենք հիմա ամեն ինչ անում ենք, որպեսզի աշխատողին պահենք աշխատավայրում, աջակցենք, որ աշխատավար ստանա եւ նա սոցիալական աջակցության կարիք ունեցողի խմբում չհայտնվի։ Ինչ վերաբերվում է ռազմավարությանը, գիտեք, դուք ասում եք, եթե տևի մի ամիս, 3 ամիս, 6 ամիս, այստեղ կներեք, եթե մի ամսից երկար է տևելու, այլ դրանից հետո արդեն կարիք չկա քննարկել 6 ամսի, 7 ամսվա կամ մի տարվա սցենարը, որովհետեւ դա նույնն է։ Եվ մենք նախկինում մեր ռազմավարությունը հստակ ասել ենք։ Մենք ասել ենք, որ կյանք կա ոչ միայն կորոնավիրուսից հետո, այլև կորոնավիրուսի ժամանակ։ Հա մենք չենք պատրաստվում 6 ամիս մեր քաղաքացիներին տներում փակել, ասել դուրս չգաք։ Մենք մի շաբաթով ենք այս սահմանել, սրա ազդեցությունը կդիտարկենք process-ների վրա։ Կարող է պարզվի, որ մենք պետք է ասենք, հա ժողովուրդ ջան, կորոնավիրուսը հիմա բոլորս գնացինք զբաղվելու մեր գործով։ Կապիտալ շինարարությունն էլ պետք է անենք։ Այ ամենալավ սոցիալական աջակցությունը, դա կապիտալ շինարարությունն է, որ մարդկանց աշխատելու հնարավորություն եւ աշխատավարձ ստանալու հնարավորություն տա։ Ես էլ եմ ասում, եկեք այդ փարոսային փոսի մեջ ավելի շատ չընկղմենք, որովհետեւ այդ փարոս համակարգը Հայաստանում ոչ մի օգուտ կամ ոչ մի չէ, բայց էական օգուտ չի տվե, եւ դա ստեղծվել է քաղաքական համակարգով մարդկանց ընտրակաշարքից կախված պահելու համար։ Մենք պետք է ընդհակառակը, հակառակ տրամաբանությամբ գնանք։ Իսկ այս ժամանակաշրջանում մեր բոլոր ծրագրերը, ձեր ասածի տրամաբանությամբ, սոցիալական են։
Որովհետև եթե մենք օգնում ենք, որ մարդը եկամուտ ունենա, մենք օգնում ենք, որ մարդը աշխատանքով բարեկեցությունը ապահովի։ Մեր ուղերձը մեկա է դա։ Աշխատանքով պետք է բարեկեցություն ապահովել։ Այո, հիմա արտակարգ դրությունը, այդ արտակարգ դրության ժամանակ մենք մաքսիմալը կձեռնարկենք, որպեսզի մարդկանց հասարակական սոցիալական աջակցություն ցուցաբերենք, այնպես չլինի, որ այդ սոցիալական աջակցությունից ստանան մարդիկ, ովքեր սոցիալական աջակցությամբ հարստանալու պատմություն ունեն։ Արձագանքեք, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, մեկնաբանությունների համար։ Իմ ասածը առավելապես վերաբերում է ցանկացած զարգացումներին պետության պատրաստ լինելու, ինչպես նաև համապատասխան միջոցառումներ ունենալուն ձեռքի տակ։ Վստահ եմ, որ սոցիալական խնդիրների լուծման լավագույն միջոցը դա այսօրվա ճգնաժամային վիճակում գտնվող բիզնեսներին նաև աջակցելն է, ոչ թե նրանք, որոնք այսպես թե այնպես պիտի փակվեին, այլ նրանք, որոնք նորմալ մրցունակ էին, սակայն այս սահմանափակումները թույլ չեն տալիս, որպեսզի նրանք գոյատևեն այս պահին, և նրանց աջակցելը կարևոր է, դրանով լուծում ենք նաև սոցիալական խնդիրներ։ Ակնհայտ է, որ երկիրը պետք է անցնի խնայողական ռեժիմի, և պետական ծախսերը պիտի լինեն խիստ, ծայրահեղ արդյունավետ և նպատակային թիրախային։ Վստահ եմ, որ երևի թե պետք է վերանայել նաև գնումների ընթացակարգը, կապիտալ ծախսերի շտապ կատարելու այն տեղերում, որտեղ կարելի է սոցիալական հարց լուծել և աշխատանքով ապահովել մարդկանց, առանձին այդպիսի բնակավայրերում և այլն, միգուցե մենք չենք կարող ամիսներով տենդերներ իրականացնել և հետո սպասել, թե երբ կսկսեն այդ աշխատանքները, դրանք ևս կարող են լինել այս համատեքստում։ Առաջարկները շատ կարող են լինել, պարոն վարչապետ, ես կարծում եմ, և այստեղ ընդդիմություն և իշխանություն որևէ մրցակցության մասի խոսք լինել չի կարող, և այստեղ միայն համատեղ ուժերով և համատեղ ջանքերով կարելի ինչ-որ լուծումների արդյունավետ գալ, որպեսզի նորմալ հաղթահարվի։ Համաձայն եմ, բայց համաձայնվենք, մենք չենք կարող մի քանի ժամը վեճել տենդեր անել, հետո պարզի մրցույթը հաղթած ընկերությունը չի անում այդ աշխատանքը, և պետության պրոցեսը կանգնած է։ Մենք ընդհանրապես պետք է հասկանանք, որ պետական գնումների ընթացակարգ, հետ որ ասում ենք ատկատներ, եսիմինչ, կոռուպցիա, մեծ մասամբ այդտեղով աշխատել։ Դուք երկու բան հակասությամբ, համասում եք արդյունավետ պետք է լինի ծախսը, համասում եք չենք կարող դե ամիսներով բան անել, տենդեր անել։ Եթե ամիսներով չանենք, ուրեմն արդյունավետ չի լինելու ծախսը։ Երկրորդը, մարզերի մասին եք ասում, մենք կայացրել ենք ռազմավարական որոշում։ Ես այդ տարել եմ, որ սուբվենցիոն ծրագրերի համար մենք 10 միլիարդ կհատկացնենք, բայց մենք այս տարի ունենք մոտավորապես 35 միլիարդի սուբվենցիոն ծրագիր, և մենք որոշել ենք, որ պետք է ամբողջը ֆինանսավորենք, որպեսզի ամեն գյուղում, ամեն մարզում, ամեն քաղաքում լինի աշխատատեղ։ Եվ իմ կոչն է մեզ բոլորիս, որ մենք այդ ուղերձը հստակ տանք, որ մենք ստեղծելու ենք հնարավորություն։ Այո, ճգնաժամ է, այս ճգնաժամից մենք պրոբլեմներ ենք ունենալու, բայց այս ճգնաժամը բոլորի համար ստեղծելու է հնարավորություններ, որտեղ հին համակարգերը ամբողջ աշխարհում քանդվում են։ Եվ մեր կոչն է, որ մենք էլի մարդկանց այս ամբիոններից ոչ թե կծկվելու ուղերձներ տանք, կուչ գալու ավելի, նենց է կուչեկած ենք մենք բոլորս, բան, մեր հավաքական այդ կուչ գալու տրամանությունից պետք է դուրս գանք, պետք է պատրաստվենք թռիչքի, պետք է պատրաստվենք հաղթանակի, պետք է պատրաստվենք բարեկեցության։ Եկեք մարդկանց անընդհատ հերիքա մենք իրանց ներշնչենք, որ իրանք խեղճ անօգնական չեն, իրանք ունեն ընտրած կառավարություն, և ընտրած կառավարությունը իրենց ընտրած կառավարությունը իրենց շահերը կպաշտպանի։ Պետք չի ավելորդ անգամ մարդկանց մղել խեղճության դաշտ, ամեն ինչ լավ է լինելու, դժվարությունը, այո, դժվարությունը։ Կներեք, ասում եք, սենց նախադասություն եք ասում, պետությունը պետք է պատրաստ լինի բոլոր զարգացումներին։ Եկեք հլա գնանք նայենք աշխարհի գերզարգացած պետությունները, ո՞նց են այսօր արձագանքում կորոնավիրուսում, ինչ վիճակում են հայտնվում։ Մեզ այսօր ամբիոնների մոտ կանգնացնում ենք, ասում ենք, ա, բանում դիմակ չկա, դիմակը թանկացել է։ Դուք գիտեք այսօր աշխարհի ինչ երկրներում դիմակ չկա, հիվանդանոցներում ամենաթոփ մակարդակի դիմակը բժիշկները տանում են տանը լվանում, բալկոնից գիշերը կախում, որ առավոտ նորից օգտագործեն։ Ես երկրների անունները չտամ, բայց դրանք աշխարհի տեխնոլոգիական առաջատար և ամեն ինչով առաջատար երկրներն են, ամեն ինչով։ Դուք այսօր հարց եք տալիս բանի թոքերի օդափոխման, այդ սոցիալական ցանկ, մտեք մամուլը նայեք, փողոցում ծառերի տակ բաներ են, հիվանդա մահճակալներ են դրած և սիստեմաներ են միացած,
փողոցում, ծառերի տակ, հիվանդանոցների մերձակա այգիներում։ Այս սենց բանին, սենց մոտիկ բան Հայաստանում էլ, պատկերացնում եք այս դալիճում ինչեր կկատարվի։ Շնորհակալություն։